to si, jer mi bi i teraz jednavak ne rumeč. Jerekan kabirin to, co ne rumešat, han tuken gočno ne ne. A račin gorm ta si čostas ne veci mečki krem. Inzi ne mano gerek. Ili veci si jerek tasni joti mečki se, inzi ne mano gerek, jeh pa jemek. Իսկ առաջին գորնտացիս 11-1-ի մեջ իր գոչը կամ փողջացնե հետևյալ հայտարարությամբ. Ինձի նմանեցեք, ինչպես ես եմ Քրիստոսի. Նմանիլ Քրիստոսի, դյանքի կերակույն նպատակում. Այն ավադացյալը, որ իր հոգին խորում պաղցանքը չէ հերած, Քրիստոսի նմանին իր ամբողջ իղծը, փապակը, երազը չէ Քրիստոսի նմանին, վրի բաց հավատացյալ մնե, եթե երբեք հավատացյալ պետք է կոչվի դագավին։ Հիսուս, կերակույն, գադարելակույն, կեղեցկակույն, անպարտադելի և անփոխարինելի օրինակը, մեկը, որ հողեղեն մարդնի մեջ ապրեցավ և սական երբեք ցեխով չաբականեց իր մարդկային մարդինը և հոգին։ Ապրեցավ այս երկրի վրա, ենթակա դառնալով երկրային բոլոր անհան և անհրաբույր վիճակներում, բայց մնաց մաքրամաքուր, առաքինություններու իշտեմարանը մարդկային ցեղին առջև, անոնց, որոնք անոթի և ձարավ են ճշմարտության, և լուսավոր չահմը, բոլոր անոնց, որոնք լույսը խավարեն ավելի սիրելու փապակ ունին, և ունին դեսնելու աչքեր, քեղեցիկը դեկեղեն զանազանելու համար։ Հիսուս, օրինակ Պողոս առաքյալի, օրինակ բոլոր առաքյալներուն, օրինակ բոլոր մարդկային ցեղին, Ադամի օրեն մինչև մեր օրերը, և մինչև սահմանները հավիտենականությանը։ Հիսուս, իր երկնային բնակարանեն այս աշխարհը այցելելու համար մորմը արկանդը ընդրեց։ Մորմը կիրկը և մորմը սիրկը աշխարհին ցույց տալու համար, որ օրմը երբ այս աշխարհեն իր երկնային բնակարանը պիտի վերադառնար, իր եդին մայրմը պիտի ծկեր, որպես մարմնացումը իր նկարագրին, իր առաքինություններուն, որպեսի այսօր երբ մեր չորս կողմը նայելով օրինակ մը փնտրենք, Հիսուսը մարմնավորով, մայր մը գտնենք մեր աչքը, իր սիրովը, քաղցրությամբը, զողությամբն և ասուրացությամբը զարդարված էյակ մը, որ ամեն օր մեր հետ կպնագի, և ընդօրինակությունն է այն կերպնական էյակին, որ իր ասպածության վերադարձած է այսօր, իր առաքելությունը գադարել է։ Մայր, Հիսուսի դիբարը այս երկրի վրա, օրդյալ ես տուն գիներում մեջ, և օրդյալ է կուվորով այնի բդուղը։ Այսօր, մայրերու հարկանքի օրվան առիտով, ես կուզեմ խորհրդածել մայրերու մասին, որոնք այս երկրի վրա կգնան որպես օրինակ Հիսուսի, և որոնց համար կարելի է ասել, օրդյալ է կուվորով այնի բդուղը։ Հիսուսի նկարագիրները մի քանի հատի մասին կուզեմ խորհրդածել, և այդ նկարագրին կի ձևու արդացոլումը տեսնել մորմը մեջ, այն մորը մեջ, որ Հիսուսի հետքերով կկալե, անոր հավատարիմ և հնազանդ աշակերտն է, և իր կյանքի ուղղությունը և ներշնչումը անգե Հիսուսե գարնե։ Ես չեմ ուզեր խոսիր մայրերու մասին, որոնք խավարի մեջ կապրին դագավին, Գաբրիլ աննպատակ և աստագետրոն կյանքը, և որոնք, եթե զավակներ բերածեն այս աշխարհ, ամբողջությամբ դկել են իրենց բարդականության և բարդավորություններուն, դկել են իրենց կոչումին, որոնց կյանքը առասնական է, գեր, հմե և հաջույքիդ ետևեն վազե է, որպես ի վերջո Աստծո կողմէ իրենց վստահված սերունդ տալ, կեհյանին սնունդ դարձնեն։ Ես չեմ ուզեր խոսիլ սատանայի աստեղության ենտագա մայրերու մասին, որոնց թիվը տշպախտապար շատ է այս օրերուն, նույնիսկ
me hai ragam kia mech. Ais ora, ait desak maireru harkanki ora che. Ait maireru harkanki ora bili chunenan. Minchev vor khabar adelo, luisim chitarnan, yer sadanai ishantenen heranalo, Hisusi makramakur hamtestere chahaknin, yer mas chigazmen surp maireru pahankin. Orinak lalo amar, Hisusi orinak lalo amar aisyat vibra. Hisus, parin hobiver, pjishka, usutiche, zaran, mkhitarishnu paregama, Եվ ամենայն կարևորը, սիրով ու գարեգիտ սիրդը, որ կերբնական էյակն է այսօր, մեր ֆիզիկական աչքերով չենք տեսնել այսօր զինք, բայց որ մեզի տված է իր առաքինությունները մարմնացնող ուրիշ էյակը, այս երկրի վրա ապրող, մեր հետ ապրող, որպեսզի մենք կարողանանք ըմբռնել թե ինչ է ծառայությունը, ինչ է կուտը, ինչ է նվիրումն ու զողությունը, ինչ է գարեկցությունն ու սերը, Եթե ինչպես կարող է մայրական պապուկ սիրտը իր մեջ ամփոփել եւ արդացոլալ այս բոլորը, որոնց մեզ զրկված պիտի լայինք, եթե մայրը գոյություն չունենաք։ Հիսուս պարիհովին կոչվեցավ, որովհետեւ սիրեց իր ոչխարները եւ պատրաստ էր 99 ցկելով մեկ հատիկին ետևեն երտալու, զայնալ կահավեժեն փրկելու համար։ Մայրը Բալի հոբիվ իր վաճխարներուն, նույնիսկ այդերուն, որոնք աստված իր խնամքին վստահեցավորմը, եվ ան, այդ ոչխարները կխնամե, գողոքա, անոնց վերկերը կպատտե, զանոնք գարաչ արոտներուն գարաշնորդե, անոնց գելած հասով կգերագրե, գենտանի չուրով անոնց ծարավը կհակեցնե, իր երդասարտությունը, իր հաջույքները, քունը կսոհե, որպես անոնք ուրախ ընդամի, Լավագույն պայմաններում մեջ հաստագարնեն, քայլին եւ թշնամին հարձակումներեն կպաշտպանե զանոն, եւ դունը կվերածե ապահով վայրիմը, փոքրիկ տրախտիմը, ու զավակներ գնան հասկնալ կյանքի իմաստը, եւ պատրաստվիլ կյանքի պայքարին։ Մայրը արամսին, մաստավորաբար մեր օրերուն, եւ պայմանները ամբողջությամբ փոխված են, քան ինչ որ էին 30-40 տարիներ առաջ։ Ոչ շատեր ու անսյալին, բզիկներ դամ մեջ կխնամբեին և կտասիարակվեին, ամբոջ կերտաստանի մգողում է։ Մեծ մայրեր, մեծ հայրեր, հորիախ պայրեր և հորիախույրեր հավակական հովվություն գնեին ոչխարներու, բզիկները տասիարակերու համար։ Բզիկինը ձրոք, լոք, մայր ու հայրը չեին, երկու հոգի չեին, Այդ ընդլայնված ընդնանիքը իր ասկագանական բարականերով, որով է դեմ անցյալին անսահման սեր գարդան մեջ, սեր հարկանք ու խնամք, հագարակորոր, որ անցյալի պայմանները շատ ավելի աղկատ էին, և աննպաս, և սակայն սեր ու հարկանքը, բոլոր աննպաս պայմաններում վրա կդիրեին, և բզդիկը կմեծնար, որպես անպայժանելի մասնիկը իր ընդարձակ ընդանիքին։ Հիներուն ամար դունը նհավադական դուն էր, պասմատտամ և պասմատեսակ նգարակրի դեր ասկագներով, որոնք իրանու կոնկալով գգազմեին բզդիկ հայրենիքմը, անոնց այր անհայրենիք մանգությունը հարստացնելու ամար։ Պասմատտամ ընդանիքը իր սովորություններով, իր ավանդություններով, իր ուրախ և դխուր հիշատակներով, իր սև ու ջերմակ ալբիմներով, երկերով, առածներով, հայկականությամբ։ Երբ նորածինի անունը պիտի որոշեին, անուններում պարարաններ չէին բրբդել, ոչալ օդար աղբյուրները չուր կխմեին, մեծ խոր և մեծ մոր հանդեպ սեր ու հարկանքը կպարտացրեին, որ նորածինը ուրիշ պաներու շարքին անոնց անունն ալ ժառանգել։ Երբ տղամը գուկար դան հասած աղջկան սեր կխնդրելու, Կերտաստանի բոլոր անդամներ իրենց համամտություն պետք է հայտնեին, պետք է օրտնեին նորավսակ զույգը, և այդ օրտությունը կհարստացներ հայկական դուները, ոչ թե միտեղեն զարդերով, այլ չհինցով և իրենց արժեքը չգործընցնող զարդերով։ Եվ դա մեջ հիվանդ գլար
on počker tastar kortigeles ver oknelu garekselu khnamelu tayev darman haytaytelu harsanik apoch kyuri harsanikner suka apoch kyuri suka martik irarmol gehedakkvein voshte zirar pampaselu gam nakhantset tvats ayl vorov der siro yev harkanki mtolot mgdiren vor gharstatsner gyanke mitagan akhkadutyan mechis Այսօր փոխված են պայմանները։ Այս փոփոխական աշխարհի մեջ, որ Ամերիկա կոչվի, Ֆրանսիա կամ Բրազիլ, նոր պայմաններ ստեղծված են։ Եվ այդ պայմանները մղած են խոմ պնակողներուս, որ ավելի անստագետրոն են լանք, և եսաբաշտ։ Մեր հետաքրքրության կետրոնը մեր անցը տնենք, անցին զարազան վայրերը, ուսումը, դունը, ինքնաշարժը և հանգիստը, և վազքը, այդ բոլորին դիրանալու համար։ Եվ այս անստագետրոն մթնորդի մեջ մայրը գուկա առանցին մնալ, որպես հովիվ իր զավակներուն։ Մայրը գուկա ըլլալ առանցին բժիշկը իր զավակներուն։ Բժիշկանոց հոգեկան և ֆիզիկական հիվանդություններուն։ Մեկը, որ իր սարքին հետ կցավի, անորեն կարդացվե, միևնույն ադեն կհուսատրե, կկաչալերե, միջոցներ կստեղծե անոր դարավանքը մեղմելու համար։ Մայրը գլա առանցին բարեկամի իր զավակներուն։ Մեկը, որ գնա կաթնիկ պահել և կյանքի կաթնիկները բացատրել իր զավակներուն, անոնց մտերիմը լալ, շահած է անոնց վստահությունը, զանոնքը զգուշացնե երբ պտանքի առջև են, և զանոնքը կաչալերը երբ հաղթանակի կդիմեն։ Մայրը առանցինը ուստիշն է իր զավակներուն։ Չի բավականան արձանոնք դպրոց կամ եկեղեցի վրգերով, այն ուտերազանց է բոլոր ուսիչները և կարոզիչները, որովհետև իր գյանքը գործնական տաս է և կարոզ։ Անի զարգին վարձադրության պայժնեգից է և բատիժին ծավագից։ Իր զավագին կանչուր կայլապոխին հինգերակցի անորս տվերին մեզ, որպեսի վստահելատ է անչի մոլորին, չի սայտակիր, սխալ մոլորություններում զող չեր տար, չարընկերները չի խապվիր։ Մայրը անկում բահակն է իր զավակներուն, որցած իր նախասիրությունները և հատիկները, ան ներկա է հոն, ուր զավակը գտապարի, մինչև այն օրը, որ վստահելատ է ապահով է ան, ինքնապավ է և երջանի։ Մորմը համար իր զավակը ամենեն խելացին է, ամենեն ուշիմը, ամենեն աշխատասերն ու պարին, ամենեն կերեցիկ և գրավիչը։ Անչից կեր, որ ոյև է մեկը անպաստանությամը վար իչեցնե իր զավգի վարգը, վար իչեցնե իր զավագի իր բատվանտանեն, որ գուզեն միշտ պարձը տեսնել, նույնիսկ երբ իր զավագը անարագ է և մեղավոր։ Մայրը արդիվի պես իր թևերը կդարած է իր ծակերում վրա, և ոգնևոր անոնց առանցին գրնան թրջիլ, և դիմակրավել գյանքը իր ախորժելի և անախորժ անակնգարներով։ Առանցին թրջել է եկ, մոր մամար իր զավակը միշտ մանուկ է, միշտ տերահաս պատանի, հոգչետեան 50 դարեկան ըլլա, զավակի և թորան դերը դարնա, դակավին գուկան բահե, երբ իր դակուկ կիրգը կպանա զանոնք իր շունչով դակցնելու համար։ Մայրը, Հիսուսի օրինակը այս երկրի վրա։ Հիսուս երբ իր աշխարհ գալու նպատակը կբացատրեր իր աշակերտներում, ինքսինքը որպես ծառ ներկայացուց։ Իրիպես Իսկ 2:7-ի մեջ կգարտանք, թե Հիսուս իր անձը ունայնացուց և ծառայի երբարանք առավ։ Հիսուս ինք իրան համարսավ, թե ինչեր եկած սպասավորություն ընդունելու, այլ սպասավորություն ընելու։ Ան եկած էր ծառայելու, և խոնարհաբար ծառայեց, և իր հետևորդներուն ան պատվիրեց, որ ծառայեն։ Այսօր մարդիկ խուսափին ծառայել է, որովհետև ծառայությունը խոնարհություն, աստուրացություն, հոգություն ենթադրե, և մարդիկ հոժար չեն ծառայության կինը վճարելու։ Եվ ահա մայրը, ծառայության դիվարը, Հիսուսի օրինակով, առանց ակնկալության, առանց սակարգության, առանց վարձատրության, իր գանքը դրամատրող մեկը, որ դունը տրախտի վերածելու աշխատանքը գտանի, որպես խորար, խոհարար, որպես սպասուի,
Lvatsarar, Artudic, Hashbaba, Hıskic, Bahar, İntaşar Jivarik, Bernagir, Sırpakric, Batisban, Karduhar, Bijiş, Gazmagerdic, Terasan, Uzutic, Yavuniş Şatpaner, Gızaraye. Gızaraye bandagavutyan kidak tutyam. Yer badaskanadavutyan kidak tutyam. Haşif çidar, Pohacak çi bahçer, Sırı araze, yer sırı gudar. Ayn homuzum okor, İr dere gider gelsin asiye fibra. İr şırçana giyin. Yer masnavar apar iz zavaklarına çöp. Mayer, dibar, zarayutyan. Aram sıkınadan ki yev zavarutyan agıngarutyan. Kişer sorek. Aram şamanagi haşivu bayru. İsusi getronagan, negaraki getronagan dar sagay serne. Ser martutyan antep. Որ մղիչ ուժի է ազինք երբ նային պակեն այս աշխարի մեղավոր մարդության վրգելու։ Մղիչ ուժի է իրեն ըմբել տալու նարամանքի տարն պաժագը, մինչև իսկ խաչին ամոթայինի մահը ճաշակել դվավ, որով է դեն սիրեց։ Եվ այդ սիրո օրինակն է, որ մենք պետի դենք մոր մեջ։ Առաջին Կորինթասից 10-րդ թվում մեջ Պողոս Արաքյալ գտվ է սիրո պանգացուցիչ դարերը։ Սերը Երգայնամիդը Մորմը սերը երգայնամիդը Դոկացով, համբերով, չցանցրացով, գրով առանց կանգնելու Ին ամիսներ համբերադար սպասելու, որ իր արկանդի մեջ աշխարհակալիք մանուկը ձևավորվի Հողության առաջին ամիսներում անհամ վիճակներում դոգալու Ծննդաբերության ցավը քաշելու եւ օդը սպասելու, որ ամեն օր քիչ-քիչ իր զավակ ձեր վառնե, ճպտիր սորբի Խոսիլ սորբի, քալել սորբի, վազել սորբի, հագուստակնիլ սորբի, կոշիկին գաբը գաբը, երդակավին դարիները ասնին, մինչե որ այն գրնա իր թևերը շարժել և թրջիլ, իր զամկի կյանքի բոլոր կայլափոխներուն, գհետևի երկայնամդության, որով է դեվ սերը երկայնամիդ է, և կացրե, կացրե որ ծայնը, անոր ժպիդը, Նույնիսկ անոր կավազանը եւ խրադը, որով եդեմ անոնք սիրով ոծված են։ Մայրը չի նախանցիր, ընտակարական գհրջվի, երբ իր զավակ զինքը կերազանց է, կեղեցկության, հասագով, ուսումով, դավատներով եւ հաջողություններով։ Այն շուքի մեջ կգնա, որպես իր ուսարցակը իր զավակներում վրա կետրոնանա։ Կցանկա, որ անոնք բարձր դիրքեր ասնին, հաջող ամուսնություններ կնկեն, ճաշակավոր հագնին, լավ դուներու մեջ պնագին։ Սերը չի նախանցիր, Հիսուսը ընտոյնալով մորմը պարարանեն չնչված է նախանցը, Մայրը չի կորոզանար, չի հպարտանար պարին ժխտական իմաստովը, իր հպարտությունը երջանկության պարեխառնված է, իր հպարտության առնգան իր անձեր դուրս կապրի, անվայել վարմունք չունենար, որովհետև գիտեն է իր վարմունքն է, որ ժառանգ պիտի մնա իր զավակներուն, իր վերապրմունքը իր շուրջերներուն է, խոսելու ոճը, գործածած բառերը, շեշտը, հոգին, որոնք պիտի տրսե որեն իր նկարակիրը, զավակները պիտի ճաշտան իրենց մայրը ոչ որպես գրվազան, հայիով, արիձով, շատախոս և որոդախոս մեկը, այլ մեկը, որ գիտե իր խոսքերը նշրել, չապել, դեղին և հարմարության համեմատ գործածել, միայն շինելու ետևել լալ, միայն բուժելու, խաղաղություն և հաշտություն հարաջ բերելու։ Սերը անվայել վարմունք չունենար, մայրը իրենը չպնրեր, ինք անոթի կմնա, որպեսի իր զավակը գշտանը, ինքին հագուստ կարգնի, որպեսի զավակը նորով և ճաշակավորով հանության ներկայանա, հանկիստ, քուն, հաջույք, վայել, գզիչի, իր զավակներուն հանկիստին, քունին, հաջույքին և վայելքին, մորմը համար իր զավակները նախաբադի վերնի, Չէ որ Հիսուսալ իրենը չփնտրեց, երբ ինքի պարկը ցկեց մահկային ծերին փրկության համար, երբ չէ որ սերն էր մղիչ ուժը այդ անհաշվելի զողության։ Սերը ամեն բանի կհավատա, կհավատա որ օր իր զավակը բացառիկ մեկը պիտի լինի, կհավատա անոր կարողություններում, դաղատներում, և չանք չի խնայեր, որպեսի թաքուն դաղատները աջին և բտղավորվին։ Իր հասենքը կդրե
Եվ դաշնակի շտակի տասարն է գուտա, իր հաճուկեն կգտրե եւ մաստավորտը բոստեն կգրգե, կիրկեր կգնե, գործիքներ, որպեսի իր զավակը իր դրամատության դակ բոլոր կարելի ադարձ ունենա, դեղ մահաստելու ամեն։ Եվ չեր մորեն գավտա, որ իր զավակը որ մը դեղ մը պիտի հասնի։ Նույնիս եթե ան անարագ է, կամ պանդի բնագիչ, գավտա որ ան որ մը պիտի պարի փոխվի, ցեղի փոսեն դուրս պիտի ելնե, Եմ բաբոր մեկ անտամ ալլա ընդանիքին եւ ընկերության Սերը ամեն բանի գուսա եւ գհամբերե Մորմա կերակուն արակելություն համբերությունն է Անգնա ամեն բանը մերգանալ եւ սակայն պիտի չոժարի համբերությունը գործընծնել Եմ մի է Հիսուսի մեծախույն արակելությունը թե դինավոր մարդկությունը համբերությունը չէ Կորիստի ճամփուն մեջ շվարած մարդուն ամեն արիտ կուտա որպեսի ան երկինքի ճամփուն դառնա քարոզներով քերքերով ավետարանչական պատկաններով այցելություններով հերադեսիլով ցայնասպիրով կպախե սրդերում տուրը եւ անսահման համբերությամբ կսպասե տրանաչը տացյալ կպախե տացյալ կպախե մինչեւ մամերցի վերջին շունչը մինչեւ ավազակին խաչեն իրեն եղած խնդրանքը կսպասե որովհետև չուզեր որ ո՞ւելը մեկ գործվի այլ ամեն ավաշխարհանքի կան եւ հավիտենական կյանք ունենան սերը գահամբերե եւ մայրը որպես հավատարիմ աշակերտը մարտապետին գահամբերե մինչեւ որ իր զավակը երկինքի ճամփան վերադառնա արցունքով ծոմաբալքյան գիշերներ արտուն գանցնե պարախոսելու իր զավակներուն համար որպեսի անոք խորալին եւ դերոջ դառնան Եվ այսօր սիրելի մայրեր Այսօր ես ձեզի ներկայացրի որպես Հիսուսի օրանագին հետևող եւ Հիսուսը մարմնավորող էակներ Ձեր զավակներ իրենց աչքերով Հիսուսը չեն տեսած ոչ ան ագաշներով անոր ցայնը լսած կամ իրենց ձեռքերով շոշափած Հիսուսի դեմքը մարմինը ձեռքերը Ձեր զավակները ցեզ ունին իրենց աչքերով որպես հարազատ ընտորինագությունը անդեսանելի Հիսուսի։ Եթե Հիսուսը պիտի սիրեն, եթե անոր բատվերներում պիտի հնազանդին, կամ որպես առաջնորդ անոր հետևին, այդ պիտի ենեն ձեզ դիդել է, ձեր ցայնը լսել է, և ձեզ շոշապել է եմ։ Անոնք ձեր մեջ Հիսուսի բատկերը պիտի դիդեն, Հիսուսը պիտի ճաշտան, և Հիսուսի պիտի սրահավին, Հիսուսի զավակները եւ պաշտոնները պիտի լան։ Գտեսնեք թե ինչ կարևոր առաքելություն ստաված է ձեզի։ Որ եթե բծախնդրությամբ հետապնդեք, սերունդները երկինքի բնակիչ կդարձնեք։ Իսկ եթե անդարբեր եւ անհոգնակ, ժողքի համար սերունդ կպատրաստեք։ Ես կամադամ, որ այս սրայի մեջ չգար նույնիսկ մեկ մայր, որ ընդունի իր զարգին հավիտենական գորուստը։ Ընտակարակը վստահ եմ, որ ոսկտվող բոլոր մայրերը իրենց կյանքերը զոհելու պատրաստ են իրենց զավակները տրախտի բնակիչ դարձնելու համար։ Ուրեմն, այսօր այս հարգանքի օրվա մեջ լուրջ հարցում մը գա ձեզի. Ձեր զավակները, ձեր մեջ Հիսուսը կտեսնեն, Եթե այո, օրհնյալ եք դուք։ Եթե ոչ, բարի տունիք դագավին։ Հիսուսի նկարակիր եւ առաքումությունները ծերը տացնելու եւ երջանիկ կյանք մաղրելու, նույնիսկ ծեր ամենեն աննպաստ պայմաններում մեջ։ Եվ իմ խոսքը ձեզի եւ զավակներ, բադանի կամ չափահաս, դուք որ ապրող մայր ունիք դագավին, Հիսուսի բատկերը կտեսնեք ծեր մոր մեջ։ Գսիրեք ու գահարկեք սայն, գհանազանդի կանոր և գխրամեք սայն, իր առանցությունը գլեցնեք ձեր բարեկամությամբը, գխոսիք անոր հետ, բդիկ գնենք զինք, գաղտեք անոր համար, երախտաբարդեք իր ձեզի և ծուցած կատին համար։ Եթե այո, օրդյալը լակտուք, իսկ եթե ոչ, գիտեք որ այսօր վա իրենց գուրծ կտրված մեհարկները երկու օր են միտի թարամին, և ձեր գրգած քարտերը քիչ ետք, փոշիներ ուտակ պիտի գործվին, ինչ որ պիտի մնա,
Ser ammenorea şarunagagan ansagak ser neyren santi hanter. Որ մի դարդայեք խոսքով եւ կործքով մինչեւ այն օրը երբ անոնք այս աշխարհեն հեռանան եւ սպասեն ցեզի իրենց երկնային բնակարանի մեջ ողջակորելու համար մինչ այդ գմախտենք մեր բոլոր մայրերուն մտքի եւ մարմնի առողջություն եւ անհատնում փափակ որպեսզի Հիսուսի հարազատ եւ գեղեցիկ նմանությունը ապրելու փափակ ունենան İlenç yankı bana çağırsın. Oraya zero temel olarak.